Հայաստանում ամենից մասսայական նշվող տոնը միանշանակ նոր տարին է։ Այն նշում են բոլորը՝ մեծ եւ փոքր, իշխանություն ու ընդդիմություն, հարուստ ու աղքատ, խելոք ու հիմար։ Ավանդաբար այդ օրը բոլորը հեքիաթի են սպասում, թեև սովորաբար այդ հեքիաթը հնչում է ռապիս երգչի ձայնով։ Ինչպես մեր երկրում գրեթե ամեն ինչ, ամանորն էլ իր հակասություններն ունի։ Օրինակ, տոնը նշողների ճնշող մեծամասնությունն իրեն քրիստոնեայի համարում, բայց չի հետևում եկեղեցու պատվիրանին, իսկ եկեղեցու համար մինչև հունվարի 5-ը պաս է։ Մարդիկ հավատում են, որ ոնց տարին սկսեն, այնպես էլ կընթանա, բայց նոր տարին սկսում են պարտքով, ապա մեղադրում բոլորին, բացի իրենցից։ Եկեք մի օր ձեր ընդունած օրենքով ապրեք, էլի տեսնեմ, ձեր ընդունած օրենքով մի օր եկեք ապրեք, տեսնեմ կապրեք։ Չկա տենց բան, չէ, բացառված է տենց բան։ Բայց նոր տարվա ամենից վառ հակասությունը նրա վերջն է, որ անվանվում է հին նոր տարի։ Միայն օրվա անունը բավական է, որ այն բրեխտի կամ աբսուրդի գրականության որևէ այլ հեղինակի ստեղծագործության թեմա դառնալ, բայց հակասությունները դրանով չեն սահմանապակվում։ Օրինակ, ոչ ոք սկսուկ չգիտի, թե հին նոր տարին երբ է՝ 12-ի լույս 13-ի գիշերը, թե 13-ի լույս 14-ի գիշերը։ Թեև երևի թե շատ քչերն են դրան ուշադրություն դարձնում, մի կողմից մաղթում են, որ երիտասարդությունը ակտիվ լինի։ Ժամանակը ռացիոնալ օգտագործեք, սովորեք, զարգացեք, սպորտով զբաղվեք, ընկերություն արեք, քեֆ արեք, սիրեք, սիրահարվեք եւ ամենակարևորը՝ մեր երկրին ծառայեք։ Մյուս կողմից դժգոհում են երիտասարդության ավելորդ կամ ավելի ճիշտ անհաջող ակտիվությունից։ Հին նոր տարին մեր հասարակության երկու հատկությունների խորհրդանիշն է։ Այն խորհրդանշում է մեր այն աստիճանի պահպանողականությունը, որ դժվարությամբ ենք հրաժարվում նույնիսկ անպետք տոներից, և խորհրդանշում է մեր այլասիրությունը։ Ավանդական հայկական տոները նշելու փոխարեն պետք է պարտադիր տոնել այն, ինչ տոնում են ուրիշները։ Մի խոսքով, դրսում ամեն ինչ կատարյալ է, ներսում ամեն ինչին կասկածում ենք ու դժգոհում։ Մեր պետությունը այն պետությունն է, որ դի ամենաէժան սակագները լինի, էլի, որտեղ անիմաստորեն թանկացնում են։ Միշտ էլ բնությունն ավելի արագ է, քան մեր վերապոխվելու ցանկությունը։ Այս տարի, գուցե չգիտակցելով դա, մեր ցանկություններն ավելի միանման են եւ կարեւորը ընդհանրական։ Զինվորին ուժ, սահմանի խաղաղություն, մնացածը մենք կստեղծենք։ Իսկ դա նշանակում է, որ հույս կա, որ անտրամաբանական օրերը կվերապոխվեն իմաստավորված տոների։ Բայց հին նոր տարին մի լավ հատկություն էլ է խորհրդանշում, որպես տակարուն եւ ամեն ինչ միանգամից ուզող ժողովուրդ, մենք անմիջապես չենք կտրել թափել հինը, այլ թողել ենք, որ իներցիայով շարունակվի։ Իսկ դա նշանակում է, որ հույս կա, թե մի օր կհասկանանք, որ ոչինչ միանգամից չի ստեղծվում եւ հեռանում։ Ընդհակառակը, ժամանակ է պետք, որ նույնիսկ աննշան եւ անիմաստ տոները մոռանանք։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։